հայ և օտարազգի երաժիշտերի միջև շփման և համագործակցության նոր հեռանկարներ ստեղծել, նրանց վարպետության և փորձի փոխանակման հնարավորություն ընձեռել։ Այս նպատակով արդեն երկրորդ անգամ անցկացվում է Ալեքսանդր Հարությունյանի անվան փողային գործիքների միջազգային փառատոնը, որի ղեկավարական ղեկավարը Կարեն Դուրգարյանն է։ Համերգներն իրականացվում են Հայաստանի պետական կամերային նվագախմբի հետ, Վահան Մարտիրոսյանի ղեկավարությամբ։ Հատկանշական է, որ Հայաստանը տարածաշրջանում երկրորդ երկիրն է, որտեղ անցկացվում է բացառապես փողային գործիքների միջազգային փառատոն։ Առհասարակ աշխարհում շատ քիչ դեպքեր են լինում, որ բոլոր փողային գործիքները համախմբում են, բոլոր տեսակները նկատի ունեն, այսինքն փողային գործիքների միջազգային փառատոն ենս կոչվածը, շատ հազվադեպ է։ Իսկ մենք ծանոթ ենք երկրորդ երկիրը, առաջինը եղել է Վրաստանում, արդեն 4-5 տարի առաջ երևի դա իրականացվել էր մեր Արնետար Լևանց Խադարձեի գլխավորությամբ, որը որ ներկա է մեր համերգին մասնակցում է։ Կլարնետահար Լևան Ցխադաձեն իր սերնդի առաջատար երաժիշտներից է, որպես մենակատար համագործակցում է վրացական նվագախմբերի հետ։ Իր հայրենիքում բազմաթիվ երաժշտական ծրագրերի հիմնադիր է։ Ֆագոտահար Շմավոն Գրիգորյանի հետ համագործակցել է տարիներ առաջ, միևնույն բեմում ելույթ են ունեցել։ Այս անգամ հնչեցին Մենդելսոնի կոնցերտային պիեսը, գրված կլարնետի, ֆագոտի և լարային նվագախմբի համար։ Հայաստանի և Վրաստանի փողային գործիքների դպրոցների միջև տարբերություն չկա։ Իրավիճակը գրեթե նույնն է, եվրոպական դպրոցի պակաս ունենք։ Արդեն մի քանի տարի Վրաստանում ևս փողային գործիքների փառատոն են անցկացնում մեր կազմակերպիչներից միջոցներով։ Հուսով ենք, որ գալիք տարում թե Վրաստանում, թե Հայաստանում այն պետական աջակցություն կստանա։ Փառատոնի ընթացքում նախատեսված 4 համերգներին մասնակցելու համար 7 երկրից Հայաստան էին ժամանել 20 փողային երաժիշտներ։ Համերգները տեղի են ունեցել Բյուրականի Արվեստների Ակադեմիայում, Կոմիտասի Թանգարան Ինստիտուտում։ Հերթական համերգը Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանն էր։ Կազմակերպիչները ծրագրում ընդգրկել են ինչպես արևմտաեվրոպացի, այնպես էլ հայ կոմպոզիտորների Ալեքսանդր Հարությունյանի և Նուբար Ասլանյանի փողայինների համար գրված գործերը։ Հնչել են նաև համաշխարհային պրեմիերաներ։ Համերգային ծրագրում հնչեց 4 փողայինների և կամերային նվագախմբի համար գրված Մոցարտի սիմֆոնիա կոնցերտանտը։ Ալեքսանդր Աֆանասիևը 2015 թվականից աշխատում և ստեղծագործում է Մարինյան թատրոնի սիմֆոնիկ նվագախմբում։ Ղեկավարի Վալերի Գերգիևի խորհրդով է մասնակցել փողայինների այս փառատոնին, համարում է, որ այն իր տեսակով եզակի է։ Ես կարծում եմ, առաջին հերթին փառատոնը հնարավորություն է ընձեռում միավորելու աշխարհի տարբեր ծագերում ապրող և ստեղծագործող փողային երաժիշտներին։ Օրինակ, այստեղ կան երաժիշտներ Լատինական Ամերիկայից, Եվրոպայից, Ճապոնիայից և այլն։ Այստեղ հնարավորություն կունենամ շատ լավ երաժիշտների հետ նվագել, կստեղծվի ընկերություն։ Սա իսկապես կարևոր իրադարձություն է Հայաստանի համար։ Չնայած փառատոնի մասին իմացել եմ դեռևս նախորդ տարի, խիստ գրաֆիկի պատճառով մասնակցում եմ այս տարի։ Ուրախ եմ, որ բազմաթիվ հիանալի հայ երաժիշտների ճանաչեցի։ Կոմպոզիտոր Ալեքսանդր Հարությունյանի թողած ժառանգությունը ներառում է նաև բազմաթիվ ստեղծագործություններ փողային գործիքների համար։ Ցավոք դրանցից շատերը մինչ օրս չեն կատարվել, ասում են փառատոնի կազմակերպիչները։ Իսկ օրինակ նրա շեփորի կոնցերտը, գրված 1950 թվականին, եղել և մնում է աշխարհահռչակ շեփորահարների նվագացանկում։ Կազմակերպիչները հուսով են, որ հաջորդ փառատոնի ընթացքում դրանք հնչեցնելու առիթ կունենան։ Ողջ տարվա ընթացքում փառատոնային այլ համերգներ են սպասվում։ Հուլիսին հրավիրել ենք Շվեյցարիայից փողային նվագախումբ շուրջ 70 արտիստներից, կլինի համերգ Արամ Խաչատրյան համերգասրահում հուլիսի 15-ին, մենակատար Ռուբեն Սիմեոն շեփորահար, քնչի Ալեքսանդր Հարությունյանի շեփորի կոնցերտը։ Դա կլինի, որպես ասած, երկրորդ փառատոնի երկրորդ փուլը։ Հույս ունենանք, ինչ-որ մի բան մեր մոտ կստացվի կազմակերպել նմանատիպ բան ձմեռային փառատոն։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։